Spasi. Բայց ես երանք ես Ռոնի Ղարիբյանը Washington Capital աստարությունից, այսօր ունենք ձեր համար նորություններ, նամանավանդ նոր գործեր ու ստեղծվա պետրվար ամսվա մեջ ինչ լուրեր, զեկույցի, ինչեր և ինչ ազդերությունը թողնելու կենտրոնական բանկի ժողովը մարկսայնայնելու, տոկոսները բարձրացնելու համար դե ոչ, անշուշտ ունենք ուրիշ նորություններ, մեր հետ մնացեք հաջորդ մեկ ժամը, այսօր մարդ 11-2018 թվականը։ Ինչպես հիմա ունենք նախկինում ցույց ենք տալի ամեն փետրվարին, ամեն ամիսվա վերջում գործերը, որ ստեղծվերա Միացյալ Նահանգներում, վերջի քանի տարին շատ կարևորություն են տալի, ինչու, որովհետև անգործությունը այնքան շատացավ, եթե հիշում եք, մոտավորապես 8% էր ասել ընդհանրապես, եւ հետո վրայից հիմա գործերը, որ ստեղծվեր ամեն ամիս տարում են 200,000, 300,000, 100,000 եւ այլն, եւ այդ գործերը, որ ստեղծվում են մեջը նայում են մանրամասեր, եւ այդ մանրամասերի վրայից կենտրոնական բանկը, իկոնոմիստները եւ շուկան ընդհանրապես կարողանում են թելադրի, որ ինչ ուղղություն է այդ իկոնոմին, ինչու շատ կարեւոր է մեկ պատճառներից դնելով, որ եթե գործերը լավ չի, այսինքն իկոնոմին լավ չի, այսինքն ընկերությունները չեն գործավոր պաշտոնյաներ վարձելու, եւ իբր չեն վարձում, ինչու, որ գործերը լավ չի, բայց եթե գործերը ստեղծվում եւ շատանում, անշուշտ ամեն ամիս տարբեր մասնաճյուղների մեջ տարբերություն է տալի, որ մենք հետո կանդրադառնանք, բայց ուղղություն է տալի, որ օքե, այս ամիսը սենց էր, ուրեմն նոր գործ է ստեղծվավ, հաջորդ ամիսը սպասելիքի ինչ է, եւ այս ձևով շարունակվում է։ Ուրեմն փետրվար ամսվա համար ու կարծեմ ռիպորտաժ ունենք վրան ցույց տալու, բայց փետրվար ամսվա համար մոտ 313,000 գործեր ստեղծվավ, որ մոտավորապես unemployment, այսինքն անգործությունը 4.1%-ի հասցրավ։ Իկոնոմիստները սպասում են, որ փետրվար ամսվա մեջ գործեր, որ պետք է ստեղծվեր, միայն 200,000 գործեր են սպասում եւ ստեղծվավ 313,000 անսպասիորեն, բավականի բարձր է, որ Labor Department-ի կողմից այս զեկույցները ձեզ տալիս եմ, տարբեր փոքր մասնաճյուղների, որ մեկսից հետո կանդրադառնանք, եւ ամենաբարձրն է, որ ունեցել ենք ամենաբարձր ինչպես ջամփն է, մեծությունն է, որ ունեցել ենք սեպտեմբեր ամսվանից միջով հիմա, եւ մեծ մասը որպես headlines, որպես վերնագիր unemployment-ն էր, որ այս 4.1% է, որ հիմա, որ նույնը մնաց ինչ որ անցյալ ամիս, սպասելիքն էր, որ պիտի իջներ 4%-ի, բայց պատճառը, որ շատ գործեր ստեղծվա, բայց 4.1%-ը մնաց, դա է լինելով, ինչպես ասում են, labor force հասկացողությունը, դա է, որ քանի տոկոս ընդհանուր Միացյալ Նահանգներին, որ կարող են աշխատեն, քանի տոկոսն են աշխատում, եւ այդ թիվը բարձրացավ, ուրեմն չսխալվեմ, labor force-ը մոտարապես հասավ 62% վրա, որ ավելի բարձր էր, քան թե նախքին ամիսը, բայց ժամերը որպես միջին, որ մեկ հոգի քանի ժամ է միջին աշխատում, դա ժամերն է միջինչին բարձրացավ, եւ եկամուտներն էլ բարձրացավ, բայց դժբախտաբար եկամուտները քիչ, միջին ժամը 34.5 ժամը շաբաթական շատաց է, եւ labor force or swing մոտարապես, որ նրանք որ աշխատում են, մոտ 785,000 ավելացավ այդ աշխատավորների վրա ընդհանրապես, եւ սա ընդհանրապես լավ է, բայց գործերը, եկամուտները մոտ 0.2-ի չափն են բարձրացավ, շատ չէր բարձրացել, այդ ընդհանրապես ուզում են ավելի բարձր լինի, որովհետեւ սղաճ օդանգությունը կա, ժողովրդի եկամուտները պարզապես շատանում, բայց որովհետեւ շատ հզոր մահաթիվ էր 313,000-ը փետրվար ամսվա համար, բոլորովին սպասելի չէր, բայց միշտ երբ որ զեկույցը դուս է գալի, հետո էթում են հաջորդ շաբաթները, եւ սկսում են մանրամաս մաքրել, եւ այս 313,000-ը կարող է 320-30 լինի, կամ կարող է մի քիչ պակաս, ինչու, որտեղ նախքին երկու ամսվա համար մոտարապես չսխալվեմ դեկտեմբեր ամսվանը, որ 160,000 գործեր է ստեղծվել, մանրամասը մաքրելուց հետո անդրադարձան, որ 175,000-ը, 15,000 ավել, եւ հունվար ամսվանը, որ 200,000-ին զեկույց տվել, դա էլ աշխատանքը մանրամասը մաքրելուց հետո
Անդրադարձան, որ 239 հազար գործեր աստեղծվե։ Միջինը 3 ամսվա համար որպես average 3 months 242 հազար գործեր աստեղծվե ամեն ամիս վերջի 3 ամիսը, բայց այս փետրվարինը ամենած բարձրն էր, ամենած մեծ չափսով էր, որ ունեցել ենք դեկտեմբեր 2009-ից մինչև հիմա։ Անգործությունը այսօրվա Միացյալ Նահանգների անգործությունը, հայրենակիցներ, լավ լսեք, այսօր մեկ ասում է գործ չունեմ, գործ չկա, լավ լսեք, Միացյալ Նահանգների անգործությունը հիմա ամենաբարձրն է 2000 թվականից մինչև հիմա, 2000 թվականից մինչև հիմա ամենաբարձրն է, որ ունեցել ենք որպես անգործություն, որպես ու, այսինքն կենտրոնական բանկը պաշտոնապես արդեն այս է զգում, որպես job market is beyond full employment, այսինքն full պաշտոնյաները գործ ունենալու, ժողովուրդը գործ ունենալուց արդեն նորմալից էլ ավել գործ ունեն, դա համար կենտրոնական բանկի տոկոսները բարձրացնելը մարտ ամսվա 20-ի ժողովին, կարող եմ ասեմ տոկոսային բաժինով բավականի բարձրացավ, եւ դա ազդելու է բոլոր adjustable loan-երին, լինելով commercial loan-եր, SBA loan-եր, apartment loan-եր, credit card loan-եր, student loan-եր, line of credit, equity home-եր, ինչ որ credit card-եր եւ այլն։ So միակ բանը չի ազդելու fixed տնային mortgage fixer-ի մասին, այլ ուրիշ բան։ Ուրեմն որտեղ նոր գործերը ստեղծվում, խնդրում եմ սլայդի վրա նայենք, դեզի մեկ քանի կարևոր կետերից ասեմ, ուրեմն առաջի տեղը գրավա, որ 61,000 գործ ստեղծվավ construction շինարարության մեջ, այո, փետրվար ամսվա մեջ, can you believe it, այսինքն փետրվար ամիսը որպես նկատի առնելով ցուրտ եղանակ, եւ էսի միայն բոլոր Միացյալ Նահանգների մասին է խոսքը, ոչ թե միայն Կալիֆոռնիա, որ եղանակը լավ է, բոլոր Միացյալ Նահանգներում 61,000 գործեր փետրվար ամսվա մեջ բացվավ, էսի որպես շինարարություն։ Retail trade, այսինքն retail խանութների մեջ մոտարապես 50,000 գործեր ստեղծվավ, professional and business service, ինի փաստաբաններ, հաշվապահեր եւ այլն այդ տեսակի մոտարապես 31,000 գործեր ստեղծվավ, երրորդը manufacturing գործարաններ, manufacturing ներոշուն, professional business services 50,000 գործեր, manufacturing գործարաններ 31,000 գործարան, որ շատ մեծ է գործարանները, այս վերջերս շատ քիչ աշխատանքներ ունեն, սո գործարանների գործերը վերջի քանի մեկ տարվա մեջ սկսել նեգատիվին նստած առաջ, նախքան նախագահ Թրամփը ընտրվելը գործարանները վնասներ ունեն։ Financial activities, լինի բանկային, լինի stock եւ այլն, 28,000, government պետական գործեր, լինի county, state, city, ինչ-որ պետական գործեր են, մոտ 26,000 գործեր ստեղծվավ։ Education and health services, բժշկության եւ կրթական բաժնում 23,000 գործեր ստեղծվավ, leisure and hospitality, լինելով հոթելներ, հյուրասիրություններ եւ ռեստորաններ, 16,000 գործեր ստեղծվավ, transportation եւ warehousing, so go մոտ 15,000 գործեր ստեղծվավ, other services, փոքր ինչ-որ տարբեր խառը բաներ, 10,000 գործեր ստեղծվավ, wholesale trade, մեծականակով վաճառքը մոտ 5,000 գործեր ստեղծվավ, եւ utilities, այսինքն short cable company, electric company եւ այլն, ամենաս քիչնա մոտ 1,000 գործեր ստեղծվավ, բայց որտեղ գործեր կորուստ ունեցան, ընդհանրապես layoff-ները լավ եւ կորուստ ունեցան 12,000 կորուստ, դա information centers, information center, call center-ներ կամ ինչ-որ տեղեկական գործերա, որ ժողովուրդը information են ուզում ստանան այդ տեղերում։ Ինչպես տեսակ այնակսեր, ուրեմն գործերը որտեղ ստեղծվա փետրվար ամսվա համար, մոտ 313,000 անսպասելի է, եւ ես ուղղություն տվավ քանի բան, մեկ որ bond market, ինչպես մենք 10 տարվա treasury համար, stock market-ի համար, բոլորը մենք
ուժեր ուրբաթորը, որ տվավ լրի մարքեթը կարգու կանոնի ընդավ եւ սպասելիքն է կենտրոնական բանկի տոկոսները բարձրացնելուն բավականի բարձր կարողանունից 4 անգամ բարձրացնել։ Մեր հայրենակիցները շատերը զբաղվում են house flipping, որ այսինքն տուն առնել, շինարարություն անել, նոր օգեք եւ հետ վերավաճարեք։ Ամեն տարվա մեջ ստամ է համար ես ձեր համար զեկույցներ եմ ասում տարին 1-2 անգամ վերջի 4 տարվա մեջ, ինչու որտեւ նորություններ այլնում եւ ձեզի կարողանում եմ ասել, որտեւ իմանում եմ մեր հայրենից հայրենակիցից բավականի այս գործով զբաղվում են։ Ուրեմն նորություններից իշխած սխալվում ռիպորտաժ ունենք վրան ցույց տալու, ինչեր կա նորություններ, մեկ որ 2017-ին ինչեր պատահավ, so house flipping-ը անշուշտ հերոստատեսությամբ իմանում եք ծրագիրներ են ցույց տալի շատ սիրուն, շատ ուրախ, երկելով, եղանակը արև, գալիս են տուները սարկում են եւ շատ լավ է, բայց խնդիրներ կա անշուշտ, խնդիրներ ունելով ինչեր է պետք, ինչպես է պետք եւ ինչ է կանում։ Ուրեմն house flipping-ը ամվեճի 10 տարվա մեջ ամենաբարձրն է, որ ունեցել ենք հիմա, որպես անում են։ 2017 թվականին 207,000 տուներ վերավաճարվեց որպես flip, եւ flip հասկացողությունը չմոռանանք, եթե 12 ամսվա մեջ պետք է լինի, առնել ծախելը 12 ամսվա մեջ։ Հիմա շատ է փոխվել նախկին, առաջ առնում էին flipping-ի ժամանակ մոտարապես 63%-ը 2004-ից մինչև 2006 թվականը առնում էին cash-off։ Հիմա լրիվ հակառակն է, 63%-ը առնում են պարկով, բայց պարկ ասելով, որովհետև այս hard money-ների հարցերը հեշտացել է, ավելի հեշտությամբ կարող են hard money-ներով առնել, որովհետև բանկային ֆինանսավորումները այնքան են դժվարացրել, almost impossible-ա, որ կարողանաք առանց hard money տուն առնել, flip անեք, բայց վնասներն է շատացել, շահերն է, ուրեմն ի՞նչ այլ է։ Շահերը մոտարապես փոխվել է, մոտարապես առաջին չմոռանամ 138,000 անձնավորություններ կամ կամպնիներ պաշտոնական flipping-ով են զբաղվում։ Ստանք ընդանք են, որ պարզապես գրանցված են որպես flip-անող ընկերություններ։ Հիմա մեր հայրենակիցներից, որ flip են անում, բայց register չեն էլ պաշտոնական որպես flip-անողներ եւ իշխաները ուրիշները այդ տեսակով, նրանք ոչ մեկը մեջը չեն անցնում, բայց 138,000 պաշտոնական flip-անողներ կա։ Մոտարպես անցյալ տարի, եթե նայեք gross profit-ը, միջինը 2017-ին էլ էր 68,143 դոլար, եւ ինչու է այսպեսի շատել է, շատը, որովհետեւ արժեքներն էլ է թանկացել, so եւ արժեքները թանկանում է, profit-ը շատանում է, բայց չի նշանակում դոլարը շատ է, բայց չի նշանակում տոկոսային բաժնով էլ շատ է։ Ամենաս բարձրն է, որ ունեցել ենք 18 տարվա մեջ որպես flip անողները, ամեն շատ ունենա, բայց percentage on the return, այսի ամենաս կարևորն է, ուզում ձեզի ցույց տամ։ Ուրեմն ձեր ներդրումը, որ կատարվում է, ձեր ներդրումը կատարելու համար եւ ձեր շահը ինչեր է պետք, 2.1%-ի չափ շահերը պակսերա, որպես return-ը, percentage of return, մոտ 2.1%-ի չափ գործվես։ Նոր ասամ, 138,000 flipper-ներ կան 2017 թվականին, եւ էսի ուրեմն կարևոր կետերից ինչա flip-ը կանում։ Թիվ 1, այդ արժեքը, որ առնում եք, տան արժեքը պետք է շատ մաճելի արժեք լինի։ Այն տունը, որ MLS-ի մեջ է, լիստը դա, մոռացեք, դա առնեք, flip անեք, դա արդեն maximum արժեքն է։ So պետք է առնեք այն տունը, որ market չեկած է, ինչպես չեմ անում, հազար տեսակներ կա, կամ agent ծանոթներ կա, կամ wholesaler-ներ կա, մեծականակ ծախողներ կան, կամ auction-ներ, կորտեր, չեմ անում ինչ տեսակներ, բայց ինչ տեսակ որ կա, պետք է որ MLS-ի մեջ չլինի, դա թիվ 1։ Երկրորդը, որտեղ է կանում թաղամասը, location-ը, եթե location-ը արդենից հատ, որ թանկ ծախվում է,
նույնտեղ արդեն թանկ եք առնում արդեն։ Պետք է այն location-ներում, այն թաղամասերում առնենք, որ իմանում եք նոր թանգանալու վրա է, կամ նոր ժողովուրդը սկսում են այդ տեղերը հետալ, new discovered areas, դեռ չի հասցնել։ Երրորդը, նախքան առնելը, պետք է exactly լրիվորեն հաշիվ ունենաք, որ ինչ ծախսը նայելու է տունը առնես և սարկես, ոչ թե առնենք մի բան կանենք, հետո նոր մտածես, ինչպես ես ուզում անես, որտեղում, արդյոք խոհանոցը փոխենք, դե չէ, անշուշտ խոհանոցը թիվ մեկերից մեկն է, որ պետք է ռիմադը դենի, քրբը փիլը, որ դուսինն է, դուսի մասն է, և անշուշտ կապ ունի ներսը, ֆլորինգ, պեյնտ և այլն։ Եվ երրորդ անշուշտ քեշով եք անում, դե պարկով եք անում, քեշը, լրիվ քեշով անեք, ավելի շահավետեք, բայց լրիվ ծախսերը, hard money ծախսերը, purchase contract-ը, վաճառելու տոկոսները, բոլոր ծախսերը պետք է անեք, որտեղ այնքան է թանկացե, և ապրանքն է թանկանում, փայտն է թանկացե, ստիլն է թանկանում, և կարող է, որ վնասվեք, հիմա, որովհետև շահը գրեսպենք 80,000, 70,000 average-ն է, որտեղ million dollar home-երի մասին է խոսքը, ներդրումը ավելի շատ է, բայց տեղեր կան, որ բավականի շահերը շատ են էլ է, և ես միշտ զեկույց, որ տվեր եմ ձեզ ընդհանրապես, կարողացեր եմ, ծույց տվեր եմ ես քաղաքները քարտեզի վրա, ես ինքս անձամբ իմանում եմ, որ 4-5 անգամ, որ միշտ ծույց եմ տվել աճը, որ East Coast-ում այլ է կամ Midwest-ում այլ է, եթե հիշում եք Pennsylvania, Cleveland, այլ եմ միշտ ծույց եմ տվել, ուրեմն որ դրանք են։ Սո ամենանց շահավետ քաղաքները, որ տոկոսային բաժնով, highest average gross return, այսինքն ամենանց մեծ շահը, որ թողերա, Scranton, Pennsylvania, 168%, այսինքն ներդրումի դիմաց 168% Pennsylvania նահանգում, Pittsburgh, որ ես քանի անգամներ քարտեզի վրա ցույց եմ տվել Pittsburgh-ում, 145% աճ ունեցել, այսինքն միայն 2017-ի մասին է խոսքը։ Բաթրն Ռուժ, Լուիզիանա ինչպես իմանում եք, 122% շահ ունեցել, Ֆիլադելֆիա 115% շահ ունեցել, Cleveland, Baltimore, Buffalo, New York, ստանք բոլորը մեծ շահեր են ունեցել։ Հիմա ֆլիպերների rate-ը ամենց highest, այսի ամենց բարձր տոկոսային բաժնով, ոչ թե շահ, այլ տոկոսային բաժնով, որ դրանքը շատել է, Memphis, Tennessee, Las Vegas, Tampa, Florida, Birmingham, Alabama, և Phoenix, Arizona ստանք մեզ տանգնեցել։ Սո, եթե այդ գործով եք զբաղվում, անշուշտ պետք է իմանաք, որ դե այդ քաղաքը, թաղամասը պետք է սովորեն եք, ճանաչեք, բայց մի փորձեք կենտրոնանաք այդ տեղում, որ արդեն oversaturated է, թանկ է և կարող է վնասներ ունենաք, բայց առայժմ շահավետ է, բայց մարջինները, շահերը պակսեր են, պետք է շատ զգուշությամբ մոտենաք հարցին։ Amazon-ը ինչպես իմանում եք հայրենակիցներ, ամեն ամիս կամ ամեն անգամ տարբեր մի բանի մեջ է մտնում, ինչպես իմանեք նախկինը սկսավ ուտելիքի մեջ, wholesaler, որպես Whole Foods առավ, հիմա delivery service ունի, Amazon Fresh անունը, Amazon Pantry, տեսպեն անուն ունի, մյուսը չսխալվենք, հիմա անցյալ անգամ դեղորայքի մեջ մտավ, pharmacy մեջ, որ հիմա դեղորայքներն է սարկում, կամ ծախում ավելի շուտ, ներսում և դրսում, հիմա նորություն ենով մզվան մտնի travel տոմսերի, այսինքը ճամփորդության, ինչպես Travelocity-ն կամ Trulia-ն կամ տանցից մեկը, ասամ Trulia-ն երոշուն, Travelocity կամ Expedia-ն և տանցիցա, իրանց հետա ուզում մրցի և սկսի travel վաճարի, մոտարպես 480 բիլիոն դոլարնոց industrial travel տարեկան, որ ճամփորդության համար online տոմսեր առնեք, Amazon-ը կարող է մոտ 600 միլիոն շահ ունենա տարեկան, միայն սկսի online որպես ճամփորդության ծրագիրներ, իմա Expedia, Travelocity կամ
site-երով մտնում եք, որ reservation-եր անեք hotel-ներով եւ այլն, booking.com եւ այլն եւ այլն, ստանք կարող է իրանց մեծ ազդեցություն ունենալ եւ իրանցից business-ը գողանա եւ էսի հաջորդ Amazon-ի մեծ քայլն է, որ կարող է ատամեշ մտնում մեծ խնդիր լինի։ Վստահ եմ լսացել եք, որ ես նախագահ Trump-ի համար մհատ ինչ-որ արտիստուհի, որ իրան գումարը վճարվե բանի կողմից, իր նախագահ Trump-ի փաստաբանի կողմից նախքան ընտրություններ, ասում են 130,000 գումարը վճարվե, որ պարզապես լուր մնա եւ չխոսա որևէ հարաբերություն, որ ունեցել է նախագահ Trump-ի հետ, եւ այդ Daniels անունով, Stormy Daniels անունով անձնավորություն, ինչպես որ տեսնում եք, ինքը այս գումարը ստանալու համար, որ ասեն ասել է, որ ստացել եմ, բայց իր փաստաբանը փորձում ասի, որ ճիշտ չի, որ Donald Trump-ը չի ստորագրել եւ այլն, հարցը չի, հարցը իմ համար ինչ է ձեզի ասելը այս ծրագրի մասին, որտեղ պոլիտիկի մասին չի, հարցը IRS-ը, պետությունը որպես IRS, այս անձնավորություն ասում է, դես որ աշխուհին, որ դու եթե 130,000 փող ես ստացել, արդյոք tax վճարել ես, դե ոչ, ուրեմն taxation-ի համար իրան ուզում են նեղություն տան, որ արդյոք էսի ինչ ա որ ստացել ես, ուրեմն tax պետք է տաս, այո, ուրեմն tax-ը հայնագիստեր տեսնում են կապ չունի ինչ ա, եթե բերան բացես եւ ասես սես մեն բան եկամուտ կա, ուրեմն tax-ի մասին մեկ է խոսակ, բայց ինչեր ա income tax-ը, դե ոչ, շատ մանրամասեր կա tax-ը, ուտեք ուրեմն tax-ը նախքան tax-ը file անեք, մեզի հերաձայնեք, այն ուրեմն այդ հայնակից հերաձայնը ուզում տուն առնի, եւ ասեմ խոբ tax-ը դեր տասը, ասա file-ը մարե եւ շատ քիչ են file արե, ասեմ ինչ վրազիդ հերաձայնը, ասա sorry, չի մացամ, չի մացամ, anyway, so personal. Եթե ասենք վիրավորվել եք, accident եք ունեցել եւ personal injury, փաստաբանը սու են անում եւ ձեզի գումար ա գալի, ուրեմն personal physical injury-ները կամ հիվանդ եկել եւ այլն եւ այլն, դանք tax free են, այդ եկամուտների վրա tax չեք տալի։ Սխալ մի հասկացեք, ես ինչու հիմա ձեզի ասում եմ, ընդհանուր մհա general եմ ասում, մանրամասերի մեջ կարող է փոխվի, so անպայման ձեր հաշվապահների հետ խոսացեք։ Հիմա եթե punitive damage-ներ, դե punitive-ը ասի disciplinary, որպես պատիժ, որպես այդ տեսակի, հա, տանք ընդհանրապես taxable են, բայց եթե tax տակ, եթե դուք մեկին որպես պատիժ ու punitive եկամուտ եք ստացել, եթե payment-ը վճարվերա, մի բան եկամուտ եք ունեցել եւ դիմացը մհատ սպասելի կա այդ գումարինը, ինչպես որ այս պարագայում ա որ նախագահ Trump-ի հետ ու տեսում եք, որովհետեւ ասում ա ես քեզ գումար կտամ, բայց այդ պայմանով, որ դու լուր մնաս եւ չխոսաս մասին, այս միշտ պատահելա չխոսաս, ուրեմն գումարը վճարելու համար դիմացը սպասելի կա վերադարձ, վերադարձ ու մի բան ստանաս, դա taxable-ա, okay, ասենք գումար տեսես, մի բան դիմաց ստանաս, tax սպասելի կունես, taxable-ա, եւ անշուշտ ու ասենք confidentiality concern-ներ կա, որ ես ասել եմ, որ լուր մնաց ձեր, հիմա դան չեմ ուզում մանրամասի անցնել, հիմա դիմացինը որ վճարել է, արդյոք ինքը tax-երից box ասում է, դե ոչ, դա էլ մեզ դեր ա կատարում, եւ անշուշտ վերջավորության, ասենք ուրիշ մանրամասը շատ կա, չեմ ուզում երկար ասեմ, որտեղ շատ ժամը արագ անցնում, բայց իմ ասում որ իմ IRS-ից անձնավորության հետևից է, որ արդյոք փաստվելու է, որ ես ինչի համար է, intent-ը ինչ է, որտեղ նվեր, որ gift, որ gift funds ինձ տալի, պաշտոնական $15,000, եթե մեկին նվեր տակ, ամեն մեկ հոգու tax check դա, այսինքն 10 հոգի, եթե դուք 15,000 նվեր տակ, ոչ, դիմացինը tax չի վճարի, դա էլ մատ ուրիշ պայմաններից է, հիմա այդ նվերները մենք ենք ասում, որ գործի տուն առնելուց նվեր եք ստանում, այս բոլորը այն պարագայում է, երկու կողմը իրար տեղյակ պահի, օրինակ ասեմ, ես հիմա, դուք հիմա ամեն օր չեք եք գրում, կամ շաբաթը մեկ անգամ, կամ ամիսը մեկ անգամ, եթե դեռ չեք գրել, մնացել, որովհետև ամեն ինչ on-line-ն է, բայց let's օրինակ ասեմ,
մենք չեք է գրում 10,000 դոլար, տալիս եք մոհոքու, վարդանը գրում է, տալիսա վարդուհին։ Հիմա, ես եթե ես տաքսի, ես չեք գրողը, չներկայացնի IRS-ին, որ ես սենց մեջ չեք եմ գրել, IRS-ը որից է իմանում դու տենցի մեջ չեք ես գրել, ինքո չի է թալու բիլյուններով չեքերը, որ գրվում է օրական մեկ-մեկ նայու, ով ինչ չեք է գրել, եթե չասես, ենի լուրջ ունի, ստացողն են, եթե լուրջ դա ստացերեմ, դա է լուրջ ունի, հիմա երբ որ պետական պայմաններա բանքերի միջոցով, որ տոկոս ես տալի, բանքը լուր է տալի կամ, բայց իտե երկու անձնավորության մեջ Պողոս Պետրոսները իրար փող են փոխանցում, եթե Պողոսը և Պետրոսը լուրջ տան IRS-ին, ոչ ոք լուրջ ունի ինչ հապատա է, ուրեմն պարզապես ձեզի այդ ուղղությունը տային։ Մենք նայենք շուկան ինչպես փակվավ, ուրբաթորը ստոք մարքեթը դեր առաջ մեկիչ անորոշ վիճակի մեջ է, որտեղ շատ բաներ է պատահում, ինչպես որ լսում եք։ Ուրեմն փակվավ, ուրբաթորը նամանավանդ, երբ որ գործերը, որ ստեղծվավ, դա լուրը դուս եկավ, Dow Jones-ը 25,535.74, մոտ 440 փունտիչ է բարձր փակավ, S&P-ն 2786, մոտ 47 փոնտիչ է բարձացավ, Նասդեքը 7560, մոտ 132 փոնտիչ է բարձացավ, գերմանական DAX-ը 12346, 8 փոնտ կորուստ ունեցավ, անգլիական FTSE-ն 7224-21 փոնտիչ է շահունեցավ, և ժապոնական Nikkei-ը 21469, մոտ 101 փոնտիչ է բարձացավ, չինական Շանգհայը 3307.19.23 փոնտ շահունեցավ, կարյուղային ակսեն 62 դոլար 12 սենտ, 1 դոլար 92 սենտի չապ շահունեցավ, ոսկին 1324.2 դոլար 3 սենտը այունսը բարձացավ, արծաթը 16 դոլար 60 սենտ, մոտ 10 սենտի չապ բարձացավ, և պլատինումը 966 դոլար 90 սենտ, մոտ 11 դոլարի չա պլատինումը բարձացավ։ Անգլիական ներշուն, եվրոպական երոն մոտ 1 դոլար 23 սենտ հավասարա մեկ եվրոպական երո, անգլիական բրիտիշ ստերլինգ պաունդը 1 դոլար 39 սենտը մոտ 1 պաունդը լինում, և մեր Հայաստանի դրամը 480.73 դրամը հավասարա 1 դոլար։ 10 տարվա Treasury Bond, որ ինչպես տեսպեք տոկոսները 30 տարվանը կախյալ է իրան, նորեն շապատվա մեջ վրև ցած անում է, բայց արդեն մեկ շապատա, որ մնացեր այս 2.89, 2.86, 2.86, 2.87, 2.8-ի շուրջը մնացեր է, 2.8-ի շուրջը մնացեր է, և սա ընդհանրապես լավ լուրա, որ մեկիչ ստաբիլ, ստեբլայզ է լավ, ոտև եվ որ ստեբլիթին գործրեր էր և բալատիլին ուտիրում, բայց սխալ մի ասխացեք շապատվա մեջ խենթանում է, իշտում բարսանում է, դեր առաջ մեզ երեկ թիվը չենք տեսե, որ ընդհանուր շուկան սպասում է երեկի հասնի, որ դեր առաջ մեզ չի հասե երեկի, բայց եվ որ երեկի հասնի, մեր չինչին խաղաղթում կունենանք, բայց տոկոսները մոտարապես անշարժ են մնացել, բայց այսօրվա պայմաններով, ինչպես նախկինում ասամ, երբ որ փոյնտ եք վճարում, սկսելը ավելի փոյնտ վճարելը նորմալի է անցնել, քան թե 0 փոյնտով, նամանավան եթե պարկերը 453,000-ից որ բարձանում է, 0 փոյնտով մեկիչ թանկ է վերջանում, նախնելի է, որ փոյնտ վճարելը։ Բոլորի համար չի, մենք հաշվում ենք և կարողանում ենք ձեզի ուղղություն տալ, որ մեկն է ճիշտ մոտեցումը։ Ուրեմն, եթե կարելի է մեր տոկոսներին նայենք ինչպես է շապատվանը, ուրեմն 30 տարվա, եթե 3 տոկոս կանխավճար դնեք, և բոլոր 3 տոկոսներ նվեր լինի, այսինքն ինչպես նոմեկ չարժասում gift funds եթե լինի, եթե չունեք, մոտ 4.375 1 point-ով, 4.625 0 point-ով, սա եթե 750 ձեր մինիմում credit score-ը պեկ է լինի,
հաշտ ու մեկելին որ մեջը բնակում եք ոչ թե ինվեստմենտի համար եւ 350,000 մինիմում վարկելի որ այս օրինակը օգտագործել ենք դա համար 30 տարվա 10% էկուիտի եթե դուք միայն 10% էկուիտի ունեք նոր եք առել տունը եւ ուզում եք PMI ունեք առանց PMI-ի ուզենակ refinance անեք նորը նույն պայմաններով մեքսից առաջ կրկնամ 4.625 1 point-ով 4.875 0 point-ով 30 տարվա վարկերը եթե տուն եք առնում եւ դնում եք 20% կանխավճար 4.375 1 point-ով 4.0 point-ով նորը նույն պայմաններով 750 կրեդիտով եւ այլն եւ այլն 25 տարվա fix 4.25 1.5 point-ով 4.5 point-ով 25 տարվան 20 տարվա fix-ը 4.125 1.5 point-ով 4.375 0 point-ով 15 տարվան 3.75 1 point-ով 4.0 point-ով 7 տարվա adjustable-ները over image-ի լսավ անցյալ շաբաթ եթե չեք կարող եք այդ YouTube-ի վեր նայեք նախքին շաբաթվա ծրագրերը adjustable-ները շատ բայց զգուշել եք հայրենակիցներ, որտեղ շատ վտանգավոր է անցյալ շաբաթ մանրամասն զեկույցեմ տվես դա մասին, խնդրում եմ ով չի լսել ուզում adjustable loan ունենա, գնացեք եւ նայեք իմ YouTube-ի վրա նախքին շաբաթվա ծրագիրը 3.875 1 point-ով ինչու եմ ստանգ դնում ոչ թե դեզի ուզում եմ ես 5 տարվա կամ 7 տարվա ծրագիրները վերցնենք պարզապես ցույց եմ տալի որ իմանա գոյություն ունի մենք էլ ունենք բաց խորուր չեմ տալի 3.875 1 point-ով 5 տարվա fix-ը high balance ասին 453,000-ից 679,000 նորեն 750 credit score լինի 20% կանխավճար դնես house tone լինի ու մեջը բնակում ես 4.5% 1 point-ով 4.625 0 point-ով 20 տարվանը 4.5% 1 point-ով 4.75 0 point-ով 15 տարվանը 4% 1 point-ով 4.5% 0 point-ով եւ անշուշտ մեր FHC-ները որ 4% 0 point-ով FHC-ը պետական լոներն է եւ FHC-ի 15 տարին 3.75 0 point-ով 5 տարվա FHC-ն 3.625 1 point-ով նվանշուշտ FHC-ի high balance ասին մինչև 4.75,000 4.25 0 point-ով եւ ջամբոները 4.25 1 point-ով 4.5 0 point-ով եւ ջամբո ասին մինչև 3 միլիոն դոլար 7 տարվանը 4% 1 point-ով ինչպես տեսնակ հայնակսեն տոկոսները անցել շաբաթվա մեջ ինչին անփոփոխել մնաց է բայց ուզում եմ որ վստահ լինեմ իմանում եք որ տոկոսները բարձր են եւ բարձր մնացել են բայց բարձր ասելով տեսնեք 4.5 4.25 4.6 4.7 4-երի մեջ է ինչևից է դեռ ցածա 4-երի մեջ են ելը 5-ից էլ բարսանա այն ժամանակ մենք չէ մտա օգնելու տեղ ունենք բայց առաջ մեջ 4-երի մեջ նա much different շատ արբեր շուն չի տա ճիշտ է վարժվել են 3-երի մեջ են ելը բայց չի բաց արաբելությունները 1 point-ինը որ ինչպես տեսակ այս վերջերս հայնագիստները որ տուն են առնում հիմա մեր միջոցով մեր ընկերության միջոցով մենք ներկայացնում ենք ձեզ տունը առնեք կամ վաճարեք առնելու ժամանակ մենք օգտագործում ենք եւ ձեր point-ը վճարում ենք այսինքն երբ որ ձեզ ներկայացնում ենք տունը առնելու եւ ձեր վարկն ենք անում ան ֆինանսավորումն ենք անում եւ տունն ենք առնում ենք ունենք full service ընկերություն երբ որ կարողանում ենք երկուսը ձեր համար կատարել մենք օգտագործում ենք եւ այդ 1 point-ը վճարելով ձեր տոկոսը կարողանում եք ցած պահեք 1 qualification-ի համար ունենք հայնակից ասում point-ը մի մտածի այդ ին վրա կամ առանց point-ի կանեմ վճարի իմ closing cost-երս լինելով իմ escrow-ն title-ը եւ այլն եւ այլն եւ closing cost-ի մասին նորեն տեղյակ ու տեղեկություն ունեմ որտեղ անցյալ անգամ նորեն այդ հայնակից հարցնում էր եւ ասա ու խնդրում եմ եթե ոչ թե անպայման ոչ թե եթե անպայման ումի այդ ինչ որ գործ եք բռնում ելնի ծախելը առնելը refinance-ը խնդրում եմ որ 2 3 4 տեղեր հեռաձայնեք գնացեք ժամադրություն վերցեք հանդիպեք եւ բախտատեք բոլորին գրական apple to apple այսինքն
ումի տոկոսը, ումի ծախսը, ումի ինչ ասում եւ ժամկետներն ու պայմանները։ Միայն տոկոսով չի ունեմ, հայնակցից հեռացանում են, ասում են, վարկս 3 ամիսա, 4 ամիսա մոգ ու մոտա ասում ա որ էսա վաղ է, էսա վաղ է։ Հայնակից մեդ վարկը պիտի 1 ամսվա ժամկետում, դե ոչ հիմա 45 օր այլ պետական պայմանների պատճառով հիմա 1-ը 23 շաբաթում անում տարբերություն չէ, բայց average միջինը 1 ամիս է։ Ամենաշատը 45 օր, 3 ամիս վարկը, something is wrong, մի բան սխալ է, չի կարող պատուհի կամ բարձր լինի։ Լիստինգներ ունենք, ուզում եմ նայեք, եթե ուզում եք այս տուները տեսնեք, հեռաձայնեք, բայց երկու հատ անակնկալ ունենք, մեկ լինելով երկուսը, մեր լիստինգը շատ լավ թաղամասում գրանդելում, որ MLS-ի մեջ չի, մարքեթի մեջ չի, off market-ը, եթե ուզում եք տեսնեք, մեզի հեռաձայնեք, որ մենք հետո կանգնենք դառնանք մարմնի մասին։ Երկրորդ ունենք մեր բիզնես վաճառքի համար, Հոլիվուդում շատ լավ բիզնես է, դա էլ մանրամասը տեղուկության համար հեռաձայնեք, հիմա մենք հետո կանգնենք դառնանք։ Ուրեմն եթե ուզում եք այս տուները տեսնեք, լիստինգ նամբերները խնդրում եմ վրևում ցույց ենք տալի, այդ լիստինգ նամբերները գրեք, որ հեռաձայնում եք, ուզում եք տեսնեք, այդ լիստինգ նամբերները մեզի ասեք։ Խնդրում եմ նայենք լիստինգները ու տես կշարունակենք։ Ուրեմն առաջինը կանդոմինիում է Burbank քաղաքում, շատ լավ թաղամասում է Burbank-ինը, 2 ննջասենյակ, 2 լվացարան, 1990 թվականի շենք է, 902 square feet է, համեմատաբար փոքր է, բայց 298 դոլար homeowner association-ն է, լավ վիճակի մեջ է, earthquake insurance-ն էլ մեջ է այս homeowner association-ը, իր բալկոնիով եւ այլն, 449,000 դոլար եւ նայեք ինչ ընդհանուր լավ վիճակի մեջ է, եւ Burbank-ում է, եւ լավ թաղամասում է, ընդհանրապես it's a good property, washer dryer-ն անշուշտ մեջ է, ես դժվար ձեզի լիստինգ ցույց տամ, որ washer dryer-ը մեջ չլինի։ Թիվ 2-ը Glendale-ում, 2 ննջասենյակ, 2 լվացարան, 1190 square feet, հավասարաբար մեծ է որպես քանդո, 1200 square feet, it's a good size, 480 դոլար homeowner association-ն է, մեջ ինչին թանգ է, բայց լավ թաղամասում է, շատ լավ prime location-ն է, 539,000 դոլար asking price-ն է, եւ ինչպես տեսնում եք, իր վիճակի նորմալ շնորհքին condominium է Glendale-ում, 1981 թվականի սարկած է, եւ լավ թաղամասում է, շատ լավ թաղամասներից մեկն է Glendale-ին, եւ pool-ն էլ ունի անշուշտ, չմոռանանք դա մասին, եւ patio-ն բավականի privacy balcony ունեք, որ կարող եք խորոված դառնալ։ Մյուսը North Hollywood, 2 ննջասենյակ, 2 լվացարան, 1047 square feet, 337 դոլար homeowner association-ն է, 414,000 asking price-ն է, նայեք ինչ վիճակի մեջ է, շատ լավ է, pool էլ ունի, laundry room-ն էլ ինչպես իմանում եք, ասեմ բոլոր condominium-ները ներսում է laundry unit-ը, գետիները մանրատախտակով, մեր մասը remodel, մեր մասը ոչ, բայց 2 bedroom, 2 bath, 414,000 դոլար North Hollywood pool-ով condominium։ Եվ private garage-ը չմոռանանք անշուշտ, իր private garage-ն էլ ունի։ Մյուս ունենք թլուկալեք, հայնագիսենք, թլուկալեք արդեն իմանում եք էլ, բարձրականի բարձր թաղամասը, բարձր պահանջով, 2 ննջասենյակ, 2 լվացարան, 1250 square feet շենքն է, 425 դոլար homeowner association-ն է, այն սիրուն մաքուր remodel լավ վիճակի մեջ է, մոտ 575,000 դոլար թլուկալեքում, 1250 square feet եւ remodel դելած, էսի շատ պահանջը բարձր է, դժվար եմ կարծում ես տունը մնա անշուշտ washer dryer ու կապլեն ներսն է, ինչպես որ տեսնում եք unit-ի ներսը, էսի this is a good property, էսի դժվար մնա։ Մյուսը հայրագիստներ Sun Valley, 3 ննջասենյակ, 3 լվացարան, 1602 square feet, էսի Sun Valley-ը գրած, բայց Քրբինի է, որ Burbank-ում է, սա իմ լավ ընկերոջը տունն է, ճանաչում եմ իրան, տունը շատ լավ ճանաչում եմ, շատ լավ վիճակի մեջ է, ահագին աշխատանքը գնաց է խոհանոցը, գետինները, ռուսես լայթերը, լույսերը,
բավականին մանրամաս գործեր են աշխատանքը գնացել, Քրբինի վիլա, ինչպես իմանում եք, $439 Homer Association-ն է, 3 ninja-սենյակ, 3 լվացարան, Քրբինիում, Բրբենքում, կոնդոմինիումը, որ 3 bedroom, 3 bath, 1602 square feet. Սա գարաժը, գարաժի մեջ մեծ office ունի, ինչպես առաջ տեսար, բայց իր location-ը, իր թաղամասը, ամենաս լավ location-ից է, որպես վերջի unit, որպես private եւ հոյակապ location-ը. Burbank 4 ninja սենյակ 3 լվացարան, 1664 square feet, $439 Homeowners Association-ն է, $589,000 եւ նաեւ վիճակը սա էլ նորեն Burbank-ի Քրբինի լավ թաղամասներից է, 4 bedroom 3 bath 1664 square feet, $589,000 asking price. Glendale 3 ninja սենյակ 2 լվացարան, 2098 square feet տունն է, 10,000 հողամասն է, Glendale-ի լավ թաղամասներից է, լրիվորեն ռիմոդելացա, asking price 1,295,000, ասում եք ինչու ես այսքան թանկ տուն դրել, որտեղ հայնագից էսի լրիվ ռիմոդելացա, ասա ինչպես տեսնում եք, լրիվ ասելով որ 80%-ով ռիմոդելացա, թաղամասը շատ լավ է, սենցի տուն այս թաղամասում այս արժեքով դժվար ճարվի, դամար location-ը նայք view-ն նայք ինչ թաղամաս է, շատ լավ տուն է։ Glendale 3 ninja սենյակ 2 լվացարան, 1366 square feet, 7200 հողամասն է, շատ սենց տարինակ մեր character ունի, 699,000 asking price-ն է, չափսը փոքր է, բայց հողով տուն Glendale 699-ես, 750-ը երևի կետա, չեմ զարմանա, բայց it's հիմանքվա համար moving condition, հիմա as is, կարող եք մեջը բնակեք, եվ ես էլ իրա բակն է, որ բավականի բակ ունի, եվ good location too, եվ շատ սիրուն, Spanish style mad character of Duna. Լակրասենտը, 3 ninja սենյակ 2 լվացարան, 2 unit է սա, սա 2 unit է, նորեն իմ լավ ընկերոջս տունն է, 1858 square feet, առաջի տունը պաշտոնական 2 bedroom 1 bath, բայց գրում են 3 bedroom 2 bath ի convert արե, հետևն էլ մատ 1 bedroom 1 bath ունի, 850,000 asking price-ն է, 6,000 հողամասն է, բայց 2 unit է, Lacrescenta-ի լավ տեղում, առաջի մատ house-ը, հետևն էլ մատ 1 bedroom է. Shadow Hills 4 ninja սենյակ 3 լվացարան, 2082 square feet շենքն է, 16560 square feet հողամասն է, asking price $875,000, Shadow Hills-ի լավ թաղամասներում է, ափսոս է, it's a good building, ռիմոդելած է, 1960-ի original, բայց ռիմոդելելած է, իր փուլով տուն է, $875,000, Shadow Hills, 2000 square feet, $420, per square feet ya chapsan ay tuni vichaka yere garajo ev aylen very good good house good location absolutely say love tuna arjection love sunland 3 ninja senyak 2 lvatsaran 1608 square feet bavakanin met square footage nerov et 6460 square feet hogamasna asking per square feet $409 բավականի արժանա, պատուաները փոխվածա, $658,000 asking price, Sunland-ում 3 ninja սենյակ 2 լվացարան, 1608 square feet, բավականի ռիմոդելացա, հողն են բավականի մեծը։ Սա ինչպես որ ասում եմ, մարքեթում չի նայեք, 3 ninja սենյակ 3 լվացարան, Glendale-ի ամենաբարձր սարերից մեկի վրա է, ինչպես ասում եմ, Venetian plaster-ը լացա, խոանոցի իտալական փայտերով է, շատ ճաշակով, շատ փողած ասվեն ներսը, բակը հոյակապ entertainment-ի համար մեծ patio-ով, մեծ բակով, գետիները ամենը marble-ներով, խոանոցին լվացարանները ամենը imported թանկ արժեքի cabinet-ներով, ամեն ինչը customized-ա, իր փայտերը եւ այլն, 3702 square feet
տուննա 9107 սկուեր ֆիթ հողամասնա այսյա մեծ հսկա պատիոնի լույսերով բայց բակը մել կա 1,525,000 դոլար asking price-նա carport էլ ունի որ ասենք եթե այս ստեղում յա garage-նա այս կողքը հսկա carport ունի որ garage-ը կարող է նույնիսկ convert լինի եթե պետք լինի դրանից carport-ն ունի եւ անշուշտ driveway-նա որ ստե park անում բոլոր պատուհանները փոխված են հսկայական security system alarm system եւ camera system ունի այդ բոլորը մեջը արդեն կա եւ it's a great house հետաքրքրող հերազանեք մենք դեզի ժամադրությամբ ցույց կտանք Մյուսը բիզնեսը մհատ hair salon-ը Hollywood Sunset-ի վրա հոյակապ թաղամասը հոյակապ location մոտ 1000 square feet հիմա ներկայիս վարձակալի տեղնա 8 աթոռ ունի 5 հատ վարձուդրված է եւ մոտավորապես 4000 դոլար վարձաբերում աթոռներից 3200 իր վարձնա որ վճարում է լիսը 2 տարի է մնացել բայց extension option ունի կարող են լիսը option-ը շատացնել asking price 75000 դոլար բիզնեսի համար շատ զբաղված մեն shopping center-ում Hollywood-ում Sunset-ի վրա ինչպես տեսակ հայնագիստեն ես մեր listing-ներնա շատ ուժի մարակորեն անցնին վրայից որ ժամանակ ունենանք մի քանի այդ բաներ ուրիշ ասեմ մեկ որ մեկ տարվա ծրագիրը որ Fannie Mae-ի Freddie Mac-ի պաշտոնակ վարկերը իրենց կողմից են դրվում Freddie Mac-ի մեկ տարվա ծրագիրի approval-ները որ ստանում են կարող եմ ասել մոտ 90% approve ենք ստանում անշուշտ մենք իմանում ենք ինչեր պետքա կարողանում ենք անենք so եթե tax-երը file չէ կարե ուրեմն սպասեք եթե ուզեք տուն առնեք կամ refinance անեք ինչեր tax-երը file անելուց առաջ եւ այդ process-ը ժամանակ է տևում այնինչ եթե թուղթերը բոլոր թուղթերը մեր մոտ բերեք կապ ունի մեկ տեղ եք աշխատում մեկ բիզնես ունեք դե 4 տեղ եք աշխատել 6 ա եկամուտ ունեք ինչքան complicated է այնում այդքան ժամկետը երկարում է բայց եթե ուզում եք տուն առնեք կամ refinance անեք հիմա ժամանակն է line of credit-ն կամ equity կամ HELOC կամ equity որ ունեք եթե դեռ չեք ֆիքսացրել միացրել ձեր առաջի loan-ին ափսոսա օգտագործեք այս տոկոսներից ուտեվ ձեր adjustable loan-երը որ հիմա 6-ի շուրջն եք վճարում ամեն այս տարվա վերջ միշտ 7%-ի դասնի եթե ես 2019-ին ես ծրագրից ձեզ ասեմ հայերենակ ասեմ over line of credit ունի այսօր 7%-ը վճարում չասեք վայ ափսոս երանի refinance-ի մարե line of credit ունեք հիմա ժամանակն է refinance անելու համար եւ եթե tax-երը file չեք արել նախքան file անելը մեզ դիմեք եմ ինձ ես կարող եմ դրիվորեն approve անենք տուն առնելու համար առանցի նախքան ու tax-երը file անեք շնորհակալ եմ որ նայում եք մեր ծրագրերը չմոռանաք վստահ եմ արդեն ձեր ժամերը փոխել եք եթե չէ վաղը գործի օրը ժամերը երեք քշեր են փոխել վստահ որ ամեն այդ փոխարեք արդեն եթե չեք փոխել վստահաբար ժամացույցները alarm-ները փոխեք որ վաղը գործից կամ դպրոցից շուշանակ։ Շնորհակալ եմ եւ կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ։ Տեսություն։Մատ էդիտ անենք մոռացամ։ Ես ժամը պայ է տա համար իմացա, մի բանի համար ժամը պայ։ Հա, մատ բանը, այդ մասը էդիտ անենք։ Ինչի մասում որ tax max-ի համարում մենք tax-ի նկար գտնենք, հետո հետ կան դիվանը։ Հա, օքեյ։ Այո։ Ուրեմն շատ արագորեն էլ ասեմ, որ ես գրանդել քաղաքի խորհրդի անդամ եմ, որ պետապաշտոնական CDBG grant advisory and also որ մենք կարողանում ենք ինչ որ ընկերություններ, որ օգնության պետքություն ունեն, որ non-profit են, այսինքն շահույթով ընկերություններ չեն, դինի հայկական կամ օտարազգի խորհրդի անդամ եմ, անցյալ շաբաթ էսի անշուշտ 8 ժամանոց ծրագիրը, 8 ժամ ժողովներ, ձեզի ամեն շաբաթ մեջ ինչ-ինչ ցույց եմ տալու, ես մեծը լինելով
Et tunere vor, asinkë abused woman vor, asinkë ժողովուրդը ընտանեկան խնդիր են ունեցել եւ կանայք կամ երեխաները որ փախնում են տուներից եւ ամիջապես տեղ պետք է իրանց մնալու համար, ուրեմն ճիշտ housing, այսինքն տուներ որ չկա վաճառքի կամ վարձու կամ թանգա, որ այս խնդիրը այլ է որ ժամանակին այս տուների մեջ ժողովուրդը տունից փախնելուց կամ փոլիս իրանց տեղադրելու այդ տեղը մեկ ամիս մնում են, հետո մի ամիս հետո իրանց համար տունին ճարում են, թումին հիմա մեկ ամիս չեն մնում, 3 ամիս են մնում եւ քիչ է գալի եւ պետք ու չունա։ Մենք նայենք ռիպորտը, բանը, լուր, բանը, ծրագիրը եւ ամեն շաբաթ ձեզի վրան կավենք։ My name is Tara Peterson, the executive director of YWCA Glendale. And the mission of YWCA Glendale is to help women and children transform their lives with the support and tool they need to achieve economic independence and have lives free from violence. For more than 35 years, we've continued to accomplish this mission by providing comprehensive services that include a 24-hour bilingual crisis line, counseling, an emergency shelter, the Sunrise Village Emergency Shelter, which is a project we'll be talking about today. We, in addition to that, we provide legal advocacy and support and case management support. We were originally a 30-day shelter when I first started. We are now providing shelter up to 90 days. So women and children are staying much longer, and that's largely due to the fact that there is a lack of transitional housing and affordable housing. So it takes us a longer time to transition them out of the emergency shelter. Are there any questions regarding the project? Just quickly, I noticed somewhere you mentioned do you need the historical commission approval or you don't for the contract? We do not need the historical approval. Do we need the historical? I know for our current center we do, but not the historical approval. What type of approval? I'm sorry? The historical commission didn't see that? No. Traditionally, buildings of this nature, good morning, I'm Richard Dell, Red Architectural Group, thank you so much for allowing us to consider this project. We have an opportunity under the current codes to change and readapt and repurpose the garage, which is in dire straits. What we're asking for is to do things that are necessities. This isn't for play yard equipment. This isn't for things that we wish to have. In order to increase the bed and the occupancy level in the facility, if we can convert the garage and pick up those 4 extra beds. Let me just continue on, because on the garage part, I noticed you have a subtotal of $71,424. That includes labor and everything else, or that's just the cost in addition to the $71,424? Because you've mentioned the garage conversion, and I see the bid here, it's only subtotal of $71,424, but I don't know if that includes any insurance bonds, labors, because you have it as a total, not divided into subcategories. Like how much of the $30,000 it's towards the garage? You should have $30,000 on subtotal general conditions. Breakdown that you gave us on with the I guess is the contractor's bid, is that what it is, on the JM Sears Company Inc. Report, you broke down the description of yard improvement and then main residence improvement, then garage conversion. It's from one of the contractors, right, proposals. Right. And that's on the line item, that's on the $30,000. Well, the garage conversion first page all the way down last paragraph. Here it is. Shot կարճ մհատ մասներ, որ ձեզ ճիշտ ասեմ, 8 ժամ ժողովի մեջ տասնյակ ընկերությունների կարողացանք գումար նվիրել ձրի առանցի որևէ տոկոսի նվիրել, պարզապես մեջը կան հայկական ընկերություններ, որ մյուս շաբաթներում կփորձեն ձեզի տարբեր մասերով ավելի երկար ցույց տամ։ Ուզեցի միայն օրինակ ձեզի ցույց տամ, որ housing-ը, տունի պակասությունը մեծ խնդիր է, տարբեր մասնաճյուղերում մեծ խնդիր է, ոչ թե միայն մեկ տեղում, սա լինելով չքավորների համար եւ այլն։ Հիմա South Glendale-ում մեծ project-ների ծրագիրներ կա, որ 10,000 unit-ներ պետք է սարքվի, եւ ստանց համար մենք, ես մանրամաս աշխատանք եմ տանում դրսում, որ չեմ կարող հեռուստատեսության մանրամասի անցնել, բայց կփորձեմ ձեզի տեղեկացնել, ինչքան որ կարող եմ տեղեկություններ։ Շնորհակալ եմ եւ կհանդիպենք ձեզ մյուս շաբաթ, տեսություն ձեզ։